ցանկացած անհասկանալի տեղ մեխանիզմ բառը օգտագործեք կամ կոնցեպտ։ Եթե որ խաղ ես գրում, պերսոնաժների հետ ես աշխատում, որոնք ինչ որ ձև մարդու նման են։ State of դատարկա ջուր կար։ Օրինակներ բերեմ, ես կլասը գրեմ, բլա բլա եւ այն այլն։ Ես պետք է հասկանալ իր նպատակը։ Ստրուկտուրան հիշում եք ինչա։ Ստրուկտուրան մենք խոսալուց հիմնականում սիական ստրուկտուրա ենք դիտարկե։ Ինչ եմ շեշտում սիական, որովհետև սիական ստրուկտուրան ու C++-ական ստրուկտուրան իրարից տարբերվում են։ Հեսա սաղ, այսօր կփորձեմ մանրամասնեմ։ Ուրեմն սիական ստրուկտուրան իրանից ներկայացնում է տվյալների ագրեգացման մեխանիզմ։ Տվյալների ագրեգացման մեխանիզմ սա գրեք, որովհետև հարցազրույցին, որ ասեք տվյալների ագրեգացման մեխանիզմ, ասենց ոնց որ գինու բաժակը ձեռը դելի, տվյալների ագրեգացման մեխանիզմ։ Այդ ինձևով տվյալների ագրեգացման մեխանիզմ։ Ցանկացած անհասկանալի տեղ մեխանիզմ բառը օգտագործեք կամ կոնցեպտ, կամ վերջի վարիանտ երևույթ։ Եթե չգիտեք ինչ որ բան ոչ սահմանակ, ասեք մեխանիզմը դա։ Կամ կոնցեպտ, կամ երևույթ։ Structure-ը դա մեխանիզմը, որը որպես երևույթ հնարավորություն է տալիս տվյալները խմբավորել։ Այդ խմբավորման հենց ասում ենք aggregation, aggregation, հա՞։ Անգլերեն բառը aggregation։ Սա բավական մոշնի կոնցեպտա, որը հնարավորություն է տալիս մի անունով դիմել մի փունջ փոփոխականների, հա, որը շատ հարմար է մեզ, այսինքն խմբավորում ենք տվյալները իրար հետ, օրինակ ուսանողի, ինչ-որ ճիղում, ինստիտուտի եւ այլ, ցանկացած այս կոմպլեքսոտ ինչ-որ օբյեկտ որ ունենք, կոմպլեքս ասելով նկատի ունեմ խմբավորված մի քանի բանից բաղկացած, հա, շատ հարմար մեխանիզմ է, բայց C-ն որպես ծրագրավորման լեզու սուպորտ է անում կոնկրետ պարադիգմա, ծրագրավորման պարադիգմա հասկացությունը կարանք դիտարկենք որպես մոտեցում։ Սին ծորացել են ոնց է կարդացվում։ Կարդացվում է paradigm։ Paradigm։ Հայերեն ասում ենք պարադիգմա, հա՞։ Պարադիգման դա մոտեցում է, որը ծրագրավորման լեզուն տալիս է ծրագրավորողին, որ տիպը քո խնդիրը ստորաբաժանումների կամ նախագծման տեսանկյունից ես իշ մոտեցում կարաս անես, էլի, ես ակնիկ շավելի սիրուն ձևով կմարամասնեմ։ Ուրեմն մոտեցում ասելով իշ նկատի ունենք, վերադառնանք մեր հին ու բարի սիրելի assembler-ին։ Assembler-ը պրիմիտիվ պարադիգմա է support անում տեսականորեն։ Սա ինչ կոդ ունես, միտե հավաքում ես, գրում ես, ինքը քայլ կատարելով գնում է։ Ճիշտ է։ Երբ որ C-ն եկավ, սփռեց իր հնարավորությունները աշխարհում, այդ C-ի կողմից եկան պրոցեդուրա հասկացությունները, հա, հլայն վաղ assembler-ում պրոցեդուրա չկար որպես այդպեսին։ C-ի պրոցեդուրա ասվածը դա նույն ֆունկցիան է։ Պրոցեդուրա function subroutine ինչ ասես ասում են սրանց։ Որպես տերմինոլոգիա, եթե դուք ասեք 5 իր կարդակ, կարող է subroutine հանդիպեք։ Եթե մի քիչ նոր գիր կարդակ, պրոցեդուրա կարող է հանդիպեք։ Հիմա որ կարդակ, ֆունկցիա եք հանդիպելու։ Բոլորի նպատակը մեկն է՝ խմբավորել ինստրուկցիաները ինչ որ անվան տակ։ Ու քեզ գործը թեշտանում է, որովհետև եթե մի քիչ մեծոց ծրագիր ես գրում, որտեղ օգտագործում ես արմատի հաշվելու գործողությունները, չգիտեմ, ինչ որ սինուս, կոսինուս եւ այլն եւ այլն եւ այլն, ծրագիրը դառնում է շատ մեծ ու անհարմար։ Հիմա C-ում այդ նույնը կարաս խմբավորես ֆունկցիաների ներսում, սիրուն դասավորես քո կոդը, հա, այդ դասավորությունը քեզ հնարավորություն է տալիս մի հատ շատ կարևոր բան անել, որը ծրագրավորման մեջ ոնց որ առաջնային է, complexity management-ն է կամ complexity handling-ը։ Այսպես գրեմ, ու հեսա բացատրեմ ինչ նկատի ունեմ։ Complexity management։ Մջմնտա եմ գրում, կարճ։ Complexity-ն բարդությունն է, բարդության վերահսկում կամ բարդության կազմակերպում, հա։ Հիմա պատկերացրեք ցանկացած օրինակով, օրինակ երկրի օրինակով, հա,
գոյություն ունի երկրի բան, գլխավոր անձ, վարչապետ, նախագահ եւ այլն։ Ու ինքը մենակով ի վիճակի չի լինի միլիոնավոր ժողովրդի բոլոր հարցերը լուծի կամ բոլոր ենթակառուցվածքների հետ առնչվի։ Այսինքն ինքը առնչվում է կոմպլեքս environment-ի, բարդ միջավայրի կամ բարդ խնդրի առնչվում է դրան։ Հիմա այդ complexity-ին, որ մենեջանի, կիսում է ըստ պատասխանատվությունների տարբեր մարդկանց միջև, հա, կա այսիչ վարչությունների, այնիչ վարչությունների, այնիչ նախարարություն, ես այդ տերմիններից լավ չեմ էլի քաղաքական։ Բայց միտքը այն է, որ երկրի տեսանկյունից, ֆիրմայի տեսանկյունից պատասխանատվությունների բաշխումը տեղի ունենում, ամեն մարդ իր կտորը լավ անում, այն ամենավերևինը կարողանում է հեշտ handle անել, հեշտ manage անել, հա, այդ handle հսկել, վերահսկել եւ այլն։ Հիմա նույնը վերաբերվում է ֆունկցիաներին։ Երբ որ C ծրագրման լեզուն եկավ, առաջարկեց ֆունկցիաների օգտագործումը, որպես ինչ որ միավորներ ինստրուկցիաների, որոնք քո հիմնական ծրագրում կարաս օգտագործես, սա կանչես հետո, սա կանչես հետո, սա կանչես հետո, նա կանչես եւ այլն, այլ։ Ավելի կազմակերպված է դառել ծրագիր գրելը, ու խոսքը գնում է 80-ականների, 90-ականների մասին։ Բայց ժամանակի հետ մարդիկ, որ տեսան, որ կազմակերպված է, արդեն կարող են ավելի մեծ պրոյեկտներ գրել, այլ ավելի մեծ, այլ ավելի մեծ, այլ ավելի մեծ, ստեղ սկսեց բարդություն առաջ գալ հենց CEO օգտագործման տեսանկյունից ևս։ Դա էս միլիոնավոր ֆունկցիաներ ունենալ ու հիշել, որը որից հետո են կանչում եւ այլն, պլյուս արդեն ծրագրերը սկսեցին նմանվել իրական աշխարհի ինչ-որ ենթա կտորների։ Մասնավորապես բանկային համակարգի ծրագիր ես ուզում գրես, դու առնչություն ունես որպես ծրագրավորող հաճախորդի հետ։ Այսինքն հաճախորդի մասին ինֆորմացիա պետք է պահես, հաճախորդի համար բանկային հաշիվ պետք է ստեղծես եւ այլն, այսպես ծրագիր, պատկերացեք։ Կամ ավելի ռեալիստիկ օրինակ, ցանկացած 3D խաղ գրելը։ Երբ որ խաղ ես գրում, պերսոնաժների հետ ես աշխատում, որոնք ինչ որ ձև մարդու նման են, սիմուլյացնում են նույն մարդուն, էլի, հա, գրակում ես մեռնում ես։ Մարդուն էլ է տենց, պրոստը խաղի մեջ շատ պիտի գրակես, կամ քեզ պիտի շատ գրակեն, որ դու մեռնես ու ապտեշկեն վերցնում վրետը, սկսում դզվում ես բան եւ այլն, իրական աշխարհում տենց չի, չնայած հայտնի դեպքեր կան, որ Ամերիկայում ինչ որ տենց զադանյայի ժամանակ, որ կիսա հասկացող էլի, սենց ասած սկսնակ բանները, զինվորները գնացել են, վիրավորվել է, անգերը վիրավորվել է, ապտեշկեն վերցրել է, քսել անգերը վրա, որ դզվի։ Հետո չի ջորգելա, չի աշխատում, կանգնելա վրա, ընթրողացել է բան եւ այլն։ Ատի ասում են, որ իրական դեպք է, վստահ չեմ, բայց մարդ ես հիմա։ Այսինքն իրանք վերջնի առնչվել են խաղ խաղալու հետ, խաղի մեջ տեսել են, որ ապտեշկի վրա են կանգնում, բու, դզվում է, բայց իրական կյանքում դա այնպես չի։ Հիմա մեր ծրագրավորման այդ ամբողջ գիտության էվոլյուցիան բերել անենց կետի, որ կարիք ունենք սիմուլացնել իրական աշխարհը, սիմուլացնել, սիմուլեյթ իրական աշխարհը։ Սա նաև իսկուստվին ինտելեկտ բան տենց բաների մեջ է կարիք կա, բայց ես այդ կոնտեքստով չեմ ասում, էլի։ Սիմուլացնել իրական աշխարհը ի՞նչ նշանակում։ Գրում ես խաղ, քեզ պետք է ունենալ պերսոնաժ, ցան երբեմն ասում են character։ Մարդկա ստեղ, որ մեր պրոյեկտներից խաղերին է մասնակցում, որնակով ստրատեգիան է, շատ լավ է։ Ունես պերսոնաժ, հա, թող լինի նույն ստրատեգիան, ունես տունիկ, ունես, չգիտեմ, հողատարածք, ունես ճշնամիներ, որոնց հետ պիտի կռվես եւ այլն եւ այլն։ Որպես ծրագիր սրան, որ մոտենում ես, պրոստը ֆունկցիաներ որ գրես, կհանգես բարդության այն իմաստով, որ չգիտես որտեղից սկսես, հա, այսինքն աշխարհը որտեղ է սկսվում։ Տունը նկարեցի, հողամասը նկարեցի, պերսոնաժը, եթե մարդը քլիկ արեց վրեն, ասես գնա այս հողամասի վրա աշխատի, ինչ ֆունկցիա պետք է կանչվի, այս սրա ինֆորմացիան ոնց պետք է ստեղ տան, կամ ավելի բարդ օրինակ, ճշնամին հարցակվում է, մի հատ կրակեց, պետք է կյանքերից մի հատ պակասի, մի հատ կրակես պետք է պակասի, ինչ որ մի հատ կետում այս պերսոնաժը համարվի մեռած, եթե կյանքերը ասենք 0-ին է ձգտում կամ 0-ա եւ այլն, ասենք, հա։ Այնպես մի հատ
գետի են հասը, որ պրոստը ֆունկցիաներով գրելու պրոցեդուրալ մոտեցումը, որին պարադիգմա են ասում, չի բավարարել։ Այսինքն սկսել ենք ավելի կոմպլեքս միջավայր, կոմպլեքս խնդիրներ ձևակերպել ու փորձել լուծել, չի բավարարել, դրա համար հորինել են նոր պարադիգմա, որի անունը դրել են object oriented programming։ Աջան։ Ապրես, object կողմնորոշված ծրագրավորում։ Object oriented programming։ Դոյս սա ընդամենը մոտեցում է, պարադիգմա, ու լեզում, ծրագրավորման լեզում, կարա սպորտանի մի հատ, կարա սպորտանի մի քանի հատ պարադիգմաներ։ Օրինակ C ծրագրավորման լեզում, սպորտանում պրոցեդուրալ մոտեցումը, պարադիգման։ Ֆունկցիոնալ չէ, ֆունկցիոնալ ուրիշ բան է։ Չնայած որ ավելի սիրուն կներ ասել ֆունկցիոնալ, որովհետև ֆունկցիաների է բաժանված, բայց սրան ասում ենք պրոցեդուրալ։ Այլ պարադիգմա է object oriented programming-ը, OOP ենք ասում կարճ։ Այլ պարադիգմա է ֆունկցիոնալը։ Այլ պարադիգմա է, օրինակ, մետա ծրագրավորումը։ Որպես մեր սիրելի լեզու C++-ը, այս սրանք բոլորը սպորտ անում է, դրա համար C++-ին ու C++-ին նման լեզուներին, ովքեր մեկից ավել պարադիգմա են սպորտ անում, անվանում են multi-paradigm, multi-paradigm։ Պարադիգմ։ Բազմա պարադիգմային կամ բազմա մոտեցումային, սենց ինչ-որ մի ձև կարանք թարգմանենք, էլի։ Սա նշանակում է, որ պրոյեկտը սկսելիս, դու կարաս որոշես, որ մաքուր պրոցեդուրային մոտեցում ես օգտագործել, այսինքն մենակ ֆունկցիաներ ես բաժանել ու սաղ ծրագիր հետ, ոնց որ միջև հիմա համերը մենք արել ենք, էլի, հա, մեին ֆունկցիա ենք ունեցել, մաքսիմում մի հատ ուրիշ ֆունկցիա ենք գրել։ Սա նշանակում է, որ կարաս պրոյեկտը սկսելուց հակառակը մետա ծրագրավորում որպես մոտենաս դրան, այսինքն թեմպլեյթներ օգտագործես, compile time աշխատներ անես, այսինքն ամենա այնքան է չէ, բայց մոտ է, հա, թեմպլեյթը նույն ջեներիկն է, բայց ջեներիկ իմաստը կոնցեպտի իմաստով C# Java-ներում ընդունված է հիմնականում կոնտեյներների համար օգտագործել, հա, այլ հիմնականում եմ ասում, դու կարաս քո custom type-ը ջեներիկ գրես, բայց մեծամասամբ այն չի, ինչը որ C++-ն է, կամ էլ այն է, պրոստի ես որ չեմ սիրում, դրա համար այնպես իրանց գցում եմ, էլի, երկար ժամանակ չի եղել generics Java C#-ներում, C++-ից հետո են իրանք վերցրել, հետո այնց են ներկայացրել, անի մենք ունեինք, դրա համար մենք ոնց որ ապիժնիկ ենք ունացել, էլի, կամ հակառակ չինեմ, այսինքն ամենաբարդ ու ամենահետաքրքիր բանն է պարադիգման, որը մենք ինչ-որ ժամանակ հետո դիտարկելու ենք։ Ֆունկցիոնալը ամենատարօրինակն է, հա։ OOP-ն այն է, ինչի վրա կենտրոնանալու ենք այսու հետ, ինչ-որ ժամանակ։ Պրոցեդուրալն էլ դե արդեն գիտեք, այսինքն փորձելու ենք step-step գնանք, ես մեր ամբողջ դասընթացի ընթացքում, որովհետև բազմա պարադիգմ մտածելակերպը ձեզ շատ ճկուն է դարձնում։ Խնդիրը տեսնում ես, ամեն խնդիր տարբեր մոտեցումով կարաս լուծես, հազվադեպ խմբավոր ես այդ պարադիգմաների իրար հետ, հազվադեպ աշխատում ենք չխառնենք իրար հետ։ Հիմա ինչ ասում եմ, սա տեսական փիլիսոփայություն ինչ որ կհնչի ձեր համար, հա, մի քիչ պետք է դիմանաք այս OOP-ի փիլիսոփայության հարցով, միշտ ռեալիստիկ օրինակներ բերեմ, ես կլասիկ գրեմ, բլա բլա եւ այլն, այլ, ես պետք է հասկանալ իր նպատակը, այսինքն մենք մեր համար հանգիստ ապրում ենք, ինչի հորինեցին կլաս հասկացությունը եւ այլն եւ այլն։ Հիմա OOP-ն բացվում է որպես object oriented programming, ես գրել եմ ու այս object oriented programming-ը ունի այսպես կոչված սկզբունքներ, հիմունքներ կամ պոստուլատներ։ Ես կփորձեմ ձեզ էքստրա մանրամասն ամեն ինչ բացատրել այս առաջիկա դասերի ընթացքում, որպեսզի պրոստը հանգիստ չանեք։
Բայց դուք հիշեք, որ շատ ծրագրավորողներ, թե աշխատող, թե չաշխատող, հիմնականում այս պոստուլատները, որը որ ես թելադրել եմ, անգիր են անում, առանց հասկանալու իրենց նպատակը։ Իմ նպատակը ստեղ նենց անելնա, որ դուք այդ փիլիսոփայությունը հասկանաք ու իր, այսպես ասած, գեղեցկությունը տեսնեք վերջապես, հա, ոչ թե անգիրանեք, որ այսպես բանգոյությունի հարցազրույցին պատասխանենք, բայց ռեալ պրոյեկտի վրա չկարողանանք կիրառել։ Իրական աշխարհում տենց է։ Ցանկացած ֆիրմա, որ գնաք, աշխատողների 90%-ը չեն պատկերացնում ՕՊԵ-ի իմաստը որն է։ Իրանք դա սովորել են ու ստիպված օգտագործում են զուտ նրա համար, որովհետև հարցազրույցներին հարցնում են։ Իսկ լյուբոյ հարցազրույցի սա հարցնել են, լյուբոյի, հա։ Եթե վատ հարցազրույց է, հաստատ կհարցնեն հարցազրույցավար։ Եթե լավ հարցազրույցավար է, խելացի ձևով կհարցնի, ջոգի ջոգում ես թե չէ, հա։ Ուտեղ դուք փայլեք, հասա կիմանաք ինչին։ Ես դասերի ընթացքում ՕՊԵ-ն բաղկացած է հետևյալ պոստուլատներից։ Առաջինը դա աբստրակցիան է։ Աբստրակցիա, հայերեն։ Բավական էլ չգրեմ, համարյա նույն բառն է, էլի, abstraction, abstraction։ Սա այն բանն է, սկզբունքներից մեկն է, որը շատերը բաց են թողնում, էլի։ Ու սկսում են ստեղից։ Encapsulation, հաջորդը։ Encapsulation։ Encapsulation։ Երրորդը՝ ժառանգում։ Գրվում է inheritance։ Սի, այա, inheritance։ Ժառանգում։ Այո, ճիշտ է, որ ասեց։ Վերջինն էլ polymorphism։ Հայերեն էլի polymorphism։ Կամ կարող ավելի խիստ թարգմանենք՝ բազմաձևություն։ Polymorphism, բազմաձևություն։ Եկեք լավ հայերենով սենց գրեմ, կարող ես հազիվ մի հատ նորմալ սիրում տերմին ենք հանդիպել, էլի։ Լուսինե, ինչով ես զբաղված։ Նայում էիր ինչա։ Մոլոդեց, մոլոդեց։ Այցիր։ Բազմաձևություն։ Այս 4-ի վրա են կենտրոնանալու առաջիկայում։ Իրանք բան են։ Այդ sense շատ կոպիտ համատական եմ ուզում տանեմ, էլի։ Ոնց է կյանքում, ասենք, կա բան։ Պրիլիշնի պահվածք, ոչ պրիլիշնի պահվածք, հա։ Ճիշտ սխալ դասակարգումներ, չգիտեմ, 100 բան, հա, առօրյայում ընդունված, չընդունված, չգրված օրենքներ եւ այլն։ Այս սրանք դες բաներ են։ Այսինքն դու կարաս նույն keyword-ները օգտագործես, կոդի մեջ class գրես, այսինչ անես, ժառանգում անես եւ այլն, առանց սրանք հասկանալու, հա։ Նույնը կյանքում կարաս ապրես, ինչ որ քայլ անես, տեսնես մեկը օգնության կարիք ունի, կողով անցնես, հա, դու ոչ մի բան չես փչացնում, բայց չգրված օրենք կա, որ ճիշտ կներ իրան օկներ կամ պայծաշկաներ կամ sense, այս սրանք էլ տես բաներ են, էլի ծրագրամի մեջ։ Սա շատ կոպիտ ասոցիացիա է։ Պրոստը դուք փորձեք այտենս դրամադրված մոտենալ, որ դա հասկացություն է, որը պետքա կոդում արտահայտել ինչ որ մի ձև, հա։ Ու այ հիմա նոր կսկսեմ հասկանալի խոսալը։ Ուրեմն abstraction, կանոններ, պոստուլատ ավելի լավ ասես, որովհետև պոստուլատ չգիտեմ ինչա նշանակում, բայց այնպես տերմինա, որ հա, սիրուն անջին, պոստուլատ։ Սկզբունքներ։ Սկզբունքներ կամ կոնցեպտներ, երևույթներ։ Լավ, կանոններ։ Առաջինը abstraction-ն է։ Ամենաբարդ բացատրվող բանն է։ Խաղի օրինակով եմ ասում, եթե մենք ուզում ենք խաղ գրենք, հա, կամ ինչևէ, թո բանկային ծրագիր լինի, եթե ուզում ենք բանկային ծրագիր գրենք, գնացել ենք ինչ-որ մի բանկ կամ մի ինչ-որ մի բանկ եկել է, մեզ զակաս է տվել, ծրագիր գրի, որ մեր հաճախորդները թեշտ աշխատենք, հա, ո՞նց եք մոտենալու խնդրի լուծմանը։ Դի առաջին հերթին ուսումնասիրեք բանկը բաբշի ոնց է աշխատում,
Ինչ է իր ծախսած հաճախորդը գալիս է, այդ հաճախորդը կարա լինի արդեն բան, ոնց են ասում, գրանցված, հա? Կարտատեր. Ինչ, ինչ? Կարտատեր. Կարտատեր? Կարտապան։ Մյա տուրիշ Ահա, լավ, ինչը։ Հաճախորդ, որը ոնց որ արդեն գրանցված է, հաճախորդ, որը նոր է, հաճախորդ, որը պապուզի մտել է փող մարելու եւ այլն եւ այլն, հա։ Հետո այդ հաճախորդի մասին տվյալներ պետքա պահել։ Այդ տվյալները իրանից ենթադրում են հաճախորդի, ասենք, հասցեն, հեռախոսը համարը, բայց ոչ արյան կարգը կամ խոսքի ոչ իր սիրած երաշխիքը, հա, հաճախորդի։ Երբեք որ բան գնացել ես, ոչ մի բանկի աշխատող չի արծել ձեր սիրած երաշխիքը, ասենք, գնացենք, եթե ասենք, չգիտեմ, չի հավանեք ես ձեր հետ ուզացածը համարակունի բան աշխատավարսը տեսելա խոսքի իմ հետ այն շատ է եղել մտնում ես բանկ ցենս բանով են նայում հա հեսա կգան կապեր հա հետո որ աշխատավարսը նայում է բարոս ես հարկին ինչ մայեմ կեղտ են տակ էդի հին թվերին էլի միջև ես դպրոցը բացել է լավ ախտեր էին նորմալ ապրում էինք Հիմա այդ սաղ ինֆորմացիան, այդ սաղ ինֆորմացիան Իրանից ներկայացնում է ծրագիրը գրելու ընթացքում, որ այդ ինֆորմացիան պետք է օգտագործես, Իրանից ներկայացնում է իրական աշխարհի, այսինքն բանկ իրական, հաճախորդ իրական, կապը իրանց իրական, իրական աշխարհի աբստրակցիան, հա? Այս աբստրակցիան Իրանից ենթադրում է վերցնել իրական օբյեկտի այն բնութագրիչները, որոնք քո խնդրի լուծման տեսանկյունից իմաստ ունեն։ Այսինքն բանկի հաճախորդի տեսանկյունից, եթե հաճախորդի ինֆորմացիա պետք է պահես, իր սիրած երաշխիքը երեխաունը principi կարևոր երեխաունը կարևոր չի, ու սենց երկրորդական ինֆորմացիաները դու պահես բանկի այդ ծրագրում, բացարձակ քեզ օգուտ չեն տա։ Բայց իրա հասցեն իր եկամտի աղբյուրները, իր ամսական աշխատավարձը, հա իր, չգիտեմ, ստաբիլություն, չստաբիլության ֆակտորները եւ այլները քո համար իմաստ ունեն այդ շրջանակներում, հա? Տոես դու որպես ծրագրավորող հենց այս տերմիննա, աբստրակցիա ես ենթարկում հաճախորդին, հա? Առանձնացնելով այն բնութագրիչները, որոնք քո խնդրի շրջանակներում կարևոր են։ Այսքան բան։ Հիմա վերադառնալով Շազամին, Շազամին, օրինակ Tinder-ին, հա, չգիտեմ, օգտագործում եք Tinder։ Tinder-ը այն ծրագիրն է, որ բոլորը օգտագործում են, բայց ոչ մեկ բրզնա չի գալի, էլի։ Տոլի բոլորը ուզում են օգտագործեն, բայց չեն օգտագործում, որ պալի չեն եւ այն։ Ինչո՞վ է Tinder-ը դա ծրագիր է, որի մեջ մտնում ես, եթե տղա ես, աղջիկա նկարներ ես տեսնում, եթե աղջիկ ես, տղու նկարներ ես տեսնում։ Աջ ու ձախ ես անում։ Աջը հավանելներ, տոլի չհավանելը, ձախը հավանելը, տոլի չհավանելը, այսինքն մեկը հակառակը, մեկը մյուսը, էլի։ Ծրագիրը Նայում ես, սիրունա, աջ, սիրունա, աջ, գեշա, ձախ, գեշա, ձախ, ինքն էլ, ում որ դու աջ ու ձախ ես արել, ինքն է քո նկարն է պատահական տեսնում մյուսների հետ, եթե ինքն էլ աջ արեց, երկուսի իրար հետ բան անում, ասում է դե շփեք, թույնի ձե, էլի, պրոստ դե բնականաբար ոնց որ տենց էլի, հիմա ես չեմ օգտագործում, բայց ընկեր ունեմ, որ օգտագործում, Ինչո՞ւ սամալը մարսն։ Դե տղեկը բան են, միշտ աչ են անում, միշտ։ Մեկն ու մեկի հետ կկպնի էլի։ Աղջիկներն էլ հիմնականում ծախ, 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 ինչեւ մի հատ, չգիտեմ, ոնց են աշխատում էլի։ Ինչեւ է։ Հիմա այդ Tinder ծրագրի տեսանկյունից, հա, աբստրակցիայի ենթարկել օկտագորցողին, հա, չես վերցնում իրա Չնայած աշխատավարձը վերցնել աչ անելու հավանականությունը կմեծանար ամեն դեպքում, բայց ինչև է, չես վերցնում իր բնակության հասցե, չես վերցնում իր աշխատավարձ եկամտի աղբյուրները եւ այլն, այնպես մարդ չես վերցնում։ Հակառակը ավելի դեպի այդ ռոմանտիկա տանող ինֆորմացիա անժեշտ, սիրած երաշխիքն, չգիտեմ, իր ինչ որ ստատուս, հա, եւ այլն, այնպես բաներ։ Ստել աբստրակցիա ես ենթարկում տարիք ապրես։ Աբստրակցիա ես ենթարկում նույն օգտագործողին, նույն մարդուն, հա, ով որնդե բանկի հաճախորդ էր, առանձնացնելով այն բնութագրիչները, այն հատկությունները, հատկություն բառը ինա դու եմ շեշտում, էլի, այն հատկությունները, որոնք քո խնդրի լուսման շրջանակներում կարևոր են, հա, դու ես աբստրակցիայի ենթարկելուց
նաև կարևոր է այսպես կոչված դիտորդը դուրս բերելը, observer-ը ակոշում։ Դիտորդ, դիտորդին դուրս բերելը, հասկանալը դիտորդը ով է։ Ամենապարզ օրինակը դիտորդի տեսանկյունից դա կատվի օրինակն է։ Այսի կատուի է, յալի։ Չեռնոբիլից է եկել 6-ը ոտունի։ Մյաո։ Կատու։ Որ հասկան լինի, ինչի մասին է խոսքել։ Սա կատուի է։ Հիմա կատվին, տատին, ուրիշ ձև է նայում, հա, նայում է որպես կենդանի ույ-ույ, որը կծիկի հետ խաղում է, խոսքի գործելու ընթացքում և այլն։ Շարում է սարկող ուրիշ ձև է նայում, պոտենցիալ մսի աղբյուր է սա։ Այսինքն, շարում է սարկողի տեսանկյունից, կատուն իրանից ներկայացնում է կշիռ ունեցող բան, հա, որից կարելի է ստանալ այսքան միս, կես կիլոյա, մի կիլոյա և այլն։ Տատիի տեսանկյունից կատուն իրանից ներկայացնում է ինչ-որ մի հատ գործակից ունեցող բան, որին ասում ենք վույի գործակից, հա, հա, կծիկի հետ է խաղում և այլն։ Անասնաբուժի տեսանկյունից էլ կատուն ներկայացնում է պացիենտ, որին ասենք պտի ինչ-որ ջերմություն է, չգիտեմ, արյան ճնշում է, չգիտեմ կատուների դեպքում ինչ են ճապում էլ, բայց այդ մասն է իրան հետարքիր, հաստատ տատին հետարքիր չի կատվի ջերմությունը կամ արյան ճնշումը, չի ճապում առօրյա, ինքը մենակ վույի ֆակտորն է նայում, եթե վույի չի, ուրեմն մի բան դիտողը կարող անասնա բուժ կան չի, եթե վույի է ամեն ինչ օքեյ է, շարում է սարկողին էլ հետարքիր չի արյան ճնշումը, չգիտեմ իրա վույի ֆակտորը և այլն, այն հիմա այս մարդիկ նշվածները, տատին, անասնաբուժը և շաուրմիստը, իրանք observer-ներ են, դիտորդներ են։ Երբ որ դու ծրագիր ես գրում, դու պետք է իմանաս քո observer-ը ով է, ոչ թե քեզ նայողը, այլ այդ քո ծրագրի շրջանակներում, ինչը որ abstraction-ի ես ենթարկելու, ում աչքերով ես ենթարկելու։ Այսինքն բանկ ես, բանկի համար ծրագիր ես գրում, դու նայես թե բանկի տեսանկյունից հաճախորդն ով է, մարդը իրանից ինչ է ներկայացնում, որ ֆակտորներն են կարևոր։ Դոյս abstraction-ը ենթարկելուց կարևոր կետը օբյեկտի այն հատկությունները, որոնք իմաստ ունեն քո խնդրի շրջանակներում, հա, և թե ում համար ես այդ հատկությունները դուրս բերում, observer-ը ով է։ Սա abstraction-ն է։ Այսքան գոյություն ունի abstraction-ը զբաղվում հատուկ մասնագետներ։ Չէ, դու ես, դա։ Այո, ծրագրավորողն abstraction-ով զբաղվող հատուկ մասնագետը։ Ես թվում եմ ծրագրավորողը դժվար է տենց բան անել, մաքսիմալ մարդկությանը, ոնց ասեմ, հա, հոգեբանական ինչ-որ սենց, թե ծրագրավորումը հնարավոր հակամ չի, չէ՞։ Հա, այ դրան բերվում է։ Հիշում ես մեր առաջի դասերը, գաղափար հստակեցնել, թարգմանել։ Այդ հստակեցման process-ը քո վրա է ասախ, ովհետև դու գնում ես որպես ծրագրավորող կլիենտի մոտ կամ շեֆի մոտ կամ ցանկացած մեկի մոտ, ինքը բլա թելադրում է ինչ ա ուզում անկապ, դու պետքա դա դարձնես աշխատող ռեալ ծրագիր, abstraction-ի ենթարկելով, դիտորդներին դուրս բերելով եւ այլն։ Այն process-ը բարթագույն process-ա, որը կոչվում է նախագծում, այսինքն մինչև այդ նախագծումը չանես, չես հասկանա ինչ պետքա անես, ուստի ամենակարևոր կետերից մեկը դա domain knowledge-ն է, այսպես է կոչվում, domain knowledge։ Ու domain knowledge-ը հենց այն է, ինչը ծրագրավորին դարձնում է ծրագրավորող, ովհետև դու կոդ գրող չես, դու ինժեներ ես, ով որ ցանկացած խնդիր կարա լուծի, բայց այդ խնդրին պետք է ծանոթանա, այդ խնդրի միջավայրին, հա, այդ խնդրի հետ կապված գիտելիքները պետք է տիրապետի։ Եթե գնաս այսօր քիմիական ինչ-որ գործարան, դեղերի արտադրության օպտիմիզացնող ծրագիր գրես, հենց այսօր չես կարա։ Պետք է մի հատ ուսումնասիրես, հասկանաս այդ քիմիական գործարանում դեղերի արտադրությունը ոնց է կազմակերպվում, ինչ դոզաներ է հիրարդ խառնում եւ այլն։ Եթե գնաս բանկի համար ծրագիր գրես, պետք է ուսումնասիրես բանկային համակարգին ինչա իրանից ներկայացնում, հաճախորդին ինչ քայլեր է անցնում,
ինչ դոկումենտացիա կազմ իրա վրա, ինչ process-ներ, procedure-ներ եւ այլն։ Այսինքն, որպես ծրագրավորող դու պետքա տիրապետես այդ domain knowledge-ին։ Domain knowledge-ը թարգմանվում է domain-ը, բան, предметная область, հա, այսինքն այդ ոլորտը ապրես։ Ոլորտը, որի հետ առաջում ես knowledge-ն էլ, գիտություն, գիտելիք, իմաստություն եւ զբանը սանճարոյի։ Հասկանալի, այսինքն այդ ոլորտի մասին գիտելիք պետք է հավաքես, հետո նոր փորձես քո իմացած ծրագրավորումը համապատասխանեսնել նես, որպեսզի կարողանաս գրել ծրագիր իր համար։ Հիմա ցե ամենակարևոր հավես սպագիրես որն է, որ որպես ծրագրավորող դու տեսականորեն ամեն ինչ ես, որպես մասնագետ, հա։ Դու կարաս գրես համակարգ ծրագիր, որը բժիշկին օգնում է օպերացիա անել կամ ինչ-որ մի օր փոխարինելու է բժիշկին օպերացիա անելուց։ Դու կարաս գրես համակարգ, որը օրենքներով, օրենքների մեջ տեքստային անալիզ անում, պոյսկա տալի, համապատասխան քեզ հուշումա, թե այս օրենքով պաշտպանվի, այս օրենքով պաշտպանվի, փոխարինում ես իր աբանին, հա։ Դու կարաս գրես համակարգ, որը բանկային համակարգը կավտոմատացնի, բանկիրներին արանքից կանի, մենեջերներին եւ այլն։ Այսինքն ծրագրավորման հենց սա գեղեցկությունը, ու էլ ես միշտ ասում եմ դենց սա գեղեցկությունը։ Հենց այդ է, որ դու որպես մասնագետ ոչ մի մասնագետ ես, հա, բայց ամեն ինչ ես։ Ընդհանրապես քեզ ժամանակ է պետք։ Կարաս մարդ օպերացիա անես, եթե մարդու դոկումենտացիան ունենաս, էլի։ Stack Overflow-ն փոստաս, как работает сердце. Փորձարկում անես։ Սիա ու տանես տենաս ինչքան արունա տպում։ Եվ այլն։ Այսինքն պատասխանելով քո հարցին, այդ մասնագետը դու ես abstraction-ի ենթարկող, որովհետև այն մյուս կողմից, հələ մի հատ պատկերացրա, էլի, ընդունարանում մի հատ աղջիկա նստած, հա, ով որ իրան հստակ օրենքները ասել են, որ հաճախորդը գա, այս հարցը կտաս, այս հարցը կտաս, այս հարցը կտաս, անկետան կլրացնես, հա, այդ աղջիկը չի կարա քեզ օգնի, որովհետև ինքը չի գիտի class-ն ինչա, code-ը ինչա, if-ը որնա եւ այլն որնա։ Այսինքն չի կարա քո փոխարեն abstraction-ի ենթարկի, բավական հասկանա այդ ինչա։ Դաժե շփման ընթացքում իրանց հետ դու պետքա զգուշ մոտենաս, որ ասես, ինձ պետք են ձեր հիմնական օբյեկտները եւ իրանց հատկությունները, քեզ չեն հասկանա։ Դու պետք է բանանես խղճալով, որպես հասարակ մահկանացու, ով ծրագրավորող չի, հասարակ մահկանացու, հա։ Այսօր բանից էլի սկսած։ Դու պետքա խղճալով իրան, այնպես իրան հասկանալի հարցերով տաս, որ խոսքի լավ, օրինակ որ հաճախորդ է գալիս, անկետայում ի՞նչ էս իրանից լրացնում։ Ինքը ասում է, դե անուն, ազգանունն է, չգիտեմ, էս այն այնա։ Ու դու այդ ինֆորմացիան պրոստը քո մոտ գրառում ես, որ հա, ես ունեմ, այսինքն օբյեկտ, բան, customer, հաճախորդ, որի մեջ անունը կլինի string, էսի կլինի ինչ, այնի կլինի ինչ եւ այլն։ Հետո հաջորդ մարդու հետ է շփվում, հաջորդ, ինչ ուսումնասիրություններ ես կատարում, պահանջները դուրս ես բերում, ծրագիրը սկսում է արդեն խելքը գլխին հավաքվել։ Ինչ որ մի հատ կետ է հասնում այդ աղջիկ, ասում ես լրացված անկետան, բայց պետքա պարտադիր ուղարկեմ բաժնի վարիչի մոտ, որը եսին պեչատ համար 47-ն է դնելու, որ նոր գնալու է ստա։ Միջով այդ ոլորտում ծրասման ոտից գլխ ուսումնասես, որ կյանքիդ կեսը գնա, բայց սաղ էֆեկտը էտա, էլի։ Սաղ էֆեկտը այնա, որ դու ձգտելու ես կոդը չգրես։ Այսինքն սիստեման սարքես, նախագծես, ու 10 սկսնակ ծրագրավորողներին իրանք կոդը հավաքեն, հա։ Քո նպատակը էտա, դու պիտի լինես սկսնակ ծրագրավորը, կոդը հավաքումա, հետո մի օր ասում, հոպ, ես եմ ուզում այս սիստեման նախագծը։ Ուզում հասկանամ ոնց է կատարում, ոնց անեմ, էլի։ Այսինքն արխիտեկտուրայով զբաղվես, այն ինչի համար սովորում ես ծրագրավորումը։ Օքեյ։ Դրան էլ շատ կա։ Դրանով զբաղվելու համար պիտի լիքը համակարգեր մի հատ նախագծես, հա։ Tinder-ը, Twitter-ը, բանկայինը, չգիտեմ, երկիր կարա սիմուլյացնես։ Թույն միտք է կար մտքես, բարձրես։ Մի հատ շատ լավ տնային հորինեցի ես դար։ Ինչու՞ եք նախագծել քաղաքը։ Ուզում եք երկրի մասշտաբով ելնենք։ Օքեյ, հեսա։ Չէ, ստրատեգիայի վրա կանեմ, բայց մյուս դասին կտամ։ Դու ես domain knowledge-ը դա ոլորտային ինֆորմացիան, հա, գիտելիքները, abstraction-ն էլ այդ process-ն է, որը դու դուրս ես բերում այն հատկությունները, որոնք քո համար կարևոր են, օքեյ։ Հիմա ուստեղ ամենահավես մասն է, մեխանիզմ բառերը օգտագործելու են։ Հիմա ծրագրավորման լեզուն, եթե ինքը պայծաշկայ անում օբյեկտ կողմնորոշված ծրագրավորման, նշանակում է ինքը abstraction-ի հնարավորություն է քեզ տալու։ Հիմա այդ abstraction-ի հնարավորությունը կամ abstraction-ի մեխանիզմը ինչ որ ձև պետք է արտահայտվի լեզվում։
C++-ն, Java-ն, C#-ն եւ այլն հիմնականում նույն սկզբունքն են վերցնում։ Այսինքն հնա ընձեռում ենք ես class հասկացությունը։ Class որը keyword-ը, որը օգտագործելով կարաս abstraction-ի ենթարկես ցանկացած բան։ Հետևաբար, որպես սահմանում կարանք ասենք class-ը abstraction-ի մեխանիզմ է։ Ուստեղ, չգիտեմ, առաջացավ թե չէ, բայց տրամաբանական հարց կար առաջանա ձեր մոտ, որ ստրուկտուրան մինչև էս պահում ենք, որ նայում ենք, structure-ը։ Ինքը եւս հնարավորություն է տալի առանձնացնել ինչ-որ օբյեկտի բնութագրիչներ, հա, student structure-ը ենք գրում։ Այսինքն ուսանող ունենք, տարիքը, անունը, ինստիտուտի անունը առանձնացնում ենք, խմբավորում ենք միտեղ։ Կարանք դրան էլ abstraction-ի մեխանիզմ անվանենք։ Հա ջան։ Մոտա, այո, համաձայն եմ։ Հա ջան։ Տոժը համաձայն եմ, հա, այսինքն ինչ որ իմաստով կարող ասեք, դե ստրուկտուրան էլ abstraction-ի մեխանիզմ էլ, class-ը խիեն հորին է, հա։ Դոյս ստրուկտուրան անվանում ենք ագրեգացիայի մեխանիզմ։ Տվյալների ագրեգացիայի մեխանիզմ։ Ագրեգացիայի մեխանիզմ։ Class-ը անվանում ենք abstraction-ի մեխանիզմ։ Հա։ Հիմա տարբերությունը պետք է հասկանալ։ Ագրեգացիայի մեխանիզմ, abstraction-ի մեխանիզմ։ Ֆրինսիպի նույն բանն է։ Եթե խմբավորում ես այդ հատկությունները, առանձնացնում ես ու միտեղ խմբավորում ես, ագրեգացիայի ես ենթարկում, նույնա թե abstraction-ի։ Այդ դեպքում ի՞նչ տարբերություն։ Ինչի՞ հենց class հասկացություն հայտնվեց։ Այսա մի պստլ տարբերություն կա սովորական ագրեգացիայից։ Այսինքն տվյալների ագրեգացիան դա տվյալների խմբավորումն է, իսկ օբյեկտի, այսինքն իրական աշխարհում ինչ-որ մի հատ օբյեկտի կար, հաճախորդ լինի, կար ատում լինի, կար աչքին, կենթանի լինի եւ այլն։ Իսկ օբյեկտի abstraction-ն նաեւ ենթադրում է, որ դու այդ abstraction-ն ենթարկել ես հենց օբյեկտը։ Դոյս ոչ թե խմբավորել ես հավայի տվյալներ իրար հետ, ու անունը դրել ես ագրեգացիա, այլ հենց օբյեկտին abstraction-ը ենթարկել։ Այսինքն կենտրոնական դերը abstraction-ի մեխանիզմ տրամադրելու այնա, որ այդ abstraction-ի մեխանիզմը պետք է տրամադրես օբյեկտի համար։ Հա, բայց այդ օբյեկտը կարա օբյեկտ չլինի, էլի։ Այսինքն կարաս պրոստը խմբավորես ինչ որ հավայի ABC-ը փոփոխականներ իրար հետ, հա։ Այդ կլասի դեպքում կարաս իրականը ֆիլոսոփայական շեղում ալինելու պրոստը։ Հիմա օբյեկտ ասվածը, օբյեկտ կենտրոնական է օբյեկտ կողմնորոշված ծրագրավորման մեջ, որը բնականաբար տենց է դիլներ, էլի։ Օբյեկտ կողմնորոշված, հա, ու օբյեկտ։ Բնականաբար եթե կողմնորոշված ենք դեպի օբյեկտները, ուրեմն օբյեկտը կենտրոնականն է։ Հիմա օբյեկտը ինչ է իրանից ներկայացնում։ Սեղանը օբյեկտ է։ Աթոռը օբյեկտ է։ Հաճախորդ բանկի, շեշտում եմ, բանկի հաճախորդը, էլի, օբյեկտ է։ Կատուն, չէ՞, օբյեկտները։ Հիմա մենք պետք է հասկանանք, թե օբյեկտ որպես այդպեսին ի՞նչ է իրանից ներկայացնում, որ ճոգենք, թե այդ լեզուն, որ abstraction-ի մեխանիզմ է տալիս, պահում արդյոք այդ բոլոր կանոնակարգը, թե չէ։ Իսկ կանոնակարգը հիմնականում նկատի ունեմ հենց օբյեկտի հետ կապված։ Այսինքն որ կատու ես տեսնում, ու սեղան ես տեսնում։ Եկել ինչ գրեց այնտեղ։ Հաճախորդ բանկի, կատու սեղան, բանկի հաճախորդ ու աթոռ։ Ինչ նմանություն կա իրանց մեջ, հա։ Այսինքն ինչ ընդհանուր հատկություններ ունեն այդ բոլոր թվարկված օբյեկտները։ Օրինակ բանկի հաճախորդն էլ ունեմ ոդկեր ունի, աթոռն է ոդկեր ունի, կատուն է ոդկեր ունի եւ այլն, հա։
Մի քիչ ավելի մետա մակարդակում մտածեք։ Այսինքն ոչ թե ռեալիստիկ այդ օբյեկտի աթորի Վոլտերին նայեք, այլ աթորը որպես օբյեկտ, որպես էություն։ Բանկի հաճախորդը որպես ի՞նչ։ Այո, ասա։ Այսինքն մտածի, այ այտենս մտածի, մետա մակարդակում, հա, այսինքն այդ օբյեկտը հələ չկա։ Աթորը ստեղծում ես, գոյություն ունի, պետք է ստեղծես, չէ՞, ինքը որ գոյություն ունենա։ Բանկի հաճախորդն էլ հաճախորդ չի, քանի դեռ բանկ չի մտեգրանցվե։ Այսինքն պատահական անցորդը, այն որ անցնում է, տեսնում եք։ Ես չեմ տեսնում, չկա։ Պատահական անցորդը բանկի հաճախորդ չի, քանի դեռ բանկ չի գրանցվե։ Այդ օբյեկտը, որպես այդպեսին, պետք է ստեղծվի, հա։ Նույնը սեղանը, նույնը կատուն։ Կատունը դե գիտեք, չխորանամ։ Հա։ Ոնե։ Կատունեի գործը կա արտադրումա։ Կատունեի։ Հիմա օբյեկտը շատ չտանջելով ձեզ առանձնացնում ենք կամ առանձնացնում ա կամ հեսա ավելի սիրում ասեմ, որ աննային օգտակար լինի։ Օբյեկտը իրենից ներկայացնում է էություն, որն ունի 3 հատկություն։ Օբյեկտը իրենից ներկայացնում է էություն, որն ունի 3 հատկություն։ Principi boli meni normala։ Հատկություն համար 1 identity։ Identity նույնականացում, նույնակ առողջություն, նույնա եսիմինչացում։ Նույնականացում identity։ Հիմա տեսեք, ես էլ եմ օբյեկտ, արսնելա օբյեկտ, վաճնելա օբյեկտ, ու ինչ որ իմաստով, լայն իմաստով եմ ասում, էլի։ Բայց ես ուրիշ եմ, արս ուրիշ է, վաճ ուրիշ է, եւ այն եւ այն։ Կատու, աթոր, բանկի հաճախորդ, սա տարբեր օբյեկտներ են։ Այսինքն ամեն մեկը ունիկալ է յուրովի։ Երբեք աշխարհում երկու նույնանման աթոր գոյություն չունի, երկու նույնանման մարդ գոյություն չունի, եթե նույնիսկ երեք օրյակ են չես կարող տարբերես, հաստատ մեկը մի հատ խալավել պակաս ունի, կամ ամենավատագույն դեպքում այն մեկի մտքերը կտարբերվի մյուսի մտքերից ինչ որտեղ, հա, մեկը Ռիաննա կլսի, մեկը Սպիտակցի Հայկո կամ ասենց ինչ որ մի բան, ավելի կատեգորիկ ձևով ասեցի, բայց ոչ կատեգորիկ է կարա լինի, էլի։ Okay, ուրիշ adekvat օրինակներ չի կարա վերել։ Այսինքն կարճ ասած, այս սրա մեջ փակ ձերում կարա գրեք գոյություն չունի աշխարհում, աշխարհում գոյություն չունի նույն օբյեկտից երկու հատ, ասենց գոյություն ունեն երկու հատ նույն օբյեկտից աշխարհը։ Լուսինեի մոտ հարց կար, ոնց որ ընթացքում Okay. Անհատականություն, հա։ Անհատականություն, իսկ անշունչ առարկաների այդ է, էլի։ Ծախա, բան նորմալ բառ չի գտնվում, չէ՞։ Identity, identification երևի ուսեն։ Что? Ինչ։ Դու ես։ Identity-ness, այո։ Identity-ness։ Երկրորդը state, այսի հեշտ է թարգմանելը, վիճակ, հայերենով վիճակ ճեյով։ Միջակ այսքան կարելի է գրանցված, թե գրանցած չի։ Ապրես, այո, կամ բանա, մի քիչ ավելի ընդհանուր է կարաս վերցնես, օբյեկտ, օբյեկտ, հա, ունեմ անուն, ունես անուն, հա, քո վիճակը, քո անունի արժեքն է, այսինքն քոնը Վահանա, իմը Վարդանա, իրանը Վիգենա, իրանը Աշոտա, այս տարբեր օբյեկտներ են տարբեր վիճակներում, կարամ սոված լինեմ, կարամ կուշտ լինեմ, նույնն էլ դու կարաստարամ ունենաս, կարամ կարաստարամ չունես, աթորը կարա մի ոտ ունենա, մի ոտ չունենա, գույնը լինի կարմիր, լինի կապույտ, եւ այն դա իր վիճակն է, այսինքն օբյեկտը, այս աթորը բերեմ, օբյեկտ որպես այդպեսին աթոր, հա, ինքը ունի հատկություններ, ունի 4 հատ ոտ, ունի գույն, ունի ոտերի գույն, ունի լաբլաներ, այսինքն չի դեմիջա հենակ, հա, երևի
Ու երևի всё, բարձրություն բան sense։ Հա, դա իր հատկություններն է։ То есть բարձրությունը հատկություն է, գույնը հատկություն է։ Բայց այդ գույնի արժեքը սպիտակ։ Կարա իրան տարբերակի այն սև աթորից, ընդեմ որ դրած է։ Երկուսն է նույն տիպի օբյեկտ են, նույն տեսակի օբյեկտ են, աթորներ են։ Հա, ոնց որ մարդիկ, ես ու Աշոտը նույն տեսակի։ Նույն տեսակի, գույնի չէ, օբյեկտի վիճակը։ Վիճակը բոլոր հատկությունների, արժեքների խմբավորումն է, հա։ Այսինքն տրամադրությունը, չգիտեմ, կուշտ լինելը, խելացի չխելացի, ուշադիր չուշադիր եւ այլն, հա։ Դա հատկություն է։ Ուշադրության հատկություն ես է ունեմ, դու էլ ունես։ Քո մոտ կարող է ծրված լինի կամ հակառակ կենտրոնացված լինի, իմ մոտ ծրված լինի, հա։ Հատկությունը բոլորս ունենք։ Այդ որոշումը մեր տեսակից։ Իսկեն այդ օբյեկտի անունը, ասենք ուղիղ կապ ունի օբյեկտի վիճակի հետ։ Անունը չէ, կապ չունի ընդհանրապես։ Անունը, հա, ոնց ասես, ընդհանրապես սա հատկանիշների բանն է եկած։ Արժեքները արտահայտում է օբյեկտի վիճակը, ապրես, այո։ Օբյեկտի բոլոր հատկությունների արժեքները խմբավորում է, հա։ Արտահայտում է օբյեկտի վիճակը։ Բարև ձեզ։ Տոշնել ժամը եկել է, էլի։ Նոգոշտը անունը դա անունը հա մենք կարող ենք որոշենք ինչ անունը դնել, չէ՞։ Տիպը ասած ասում։ Այ, լավ, լավ արտահայտություն ես ասում։ Տիպը նույնն է բոլորի, չէ՞։ Այսինքն աթոր այս մի աթոր այն մի աթորը նույն տիպի են, իրանք աթոր են, իրանց վրա կարաս նստես ոտ ունի եւ այլն, հա։ Գիրքն էլ, այո։ Ինքը X-ին վերագրել ենք 14-ը, 14-ը իր վիճակն է։ Ապրես, ապրես, X-ը օբյեկտն է, ինքը իր տիպն է։ Այսինքն ինքը այնպես բան է, որ կարա թվային արժեք բա իր մեջ, իր վիճակը այդ արժեքն է։ Ինտ X, ինտ Y երկու օբյեկտներ են նույն տիպի, բայց իրանք տարբեր identity-ներ ունեն, 1 X-ը, 1 Y-ը։ Անունները տարբեր է, 1։ Ու իրանց վիճակն էլ է տարբեր, մեկը կարող լինի 41, մյուսը 14։ Հիմա օբյեկտների տեսանկյունից state-ը, վիճակը, դա առանձնացնում է մի օբյեկտի մյուսից։ Ես ու դու նույն տիպի ենք, մարդ-մարդ։ Բայց քո վիճակը ուրիշ է, իմ վիճակը ուրիշ է։ Կարա վիճակները դաժե նույնը լինի, հա, երկուսից տրամն է նույնը լինի, երկուսից հումորի գործակիցն է նույնը լինի, ցավոք սրտի, հա, չգիտեմ։ Կարա սա նույնը լինի, բայց որպես identity ես մեկը առանձին եմ, դու ինքը առանձին ես, իրարից տարբերվում են։ Գոյություն չունի աշխարհում երկու իրար նման օբյեկտներ, այսինքն նույն երկվորակների մասին է խոսքը։ Երկվորակների բոյը, մազերի գույնը, աչքերի գույնը, դեմքը սահքարալ նույնը լինի, այսինքն վիճակը նույնը լինի, բայց հատկությունը մազերի գույնն է, բոյն է եւ այն դրանք հատկություն են։ Մեկի մոտ փոքր է, մյուսի մոտ մեծ է։ Մազերի գույնը մեկի մոտ էս գույնն է, մյուսի մոտ էս գույնն է։ Վիճակը Շտո՞։ Ապրես, անձը այդ identity-ն է, էլի։ Այսինքն այդ ID-ն է, այլ նույնն ասեն, գիտեմ, եթե վերտիկալ հատկացնել են, իրաց паспоրտի ID-ը տարբերվում է նույն ID-ն է դա ID-ն։ Համաձայն եմ, այո։ Բայց դասում ես паспоրտը դա։ State-ը գույնը նկարագրության գույների տարբերությունը, հա, եթե դա վիճակը։ Վիճակը։ Օբյեկտի վիճակը, state-ը, դա իր հատկությունների, հատկություն property իմաստով, այս դեպքը property։ Ապրես, այո։ Նույն հատկություններ ունեն։ Տարբեր արժեքներով քաշ։ Չէ, այդ է հարամար է։ Լավ գնում է։ Տարբեր անուններով փոփոխականները, որոնք այ այդ է ավելի լավ ասոցիացիա։ Student, student, John, Anna։ 30-29։ Հա։ Ժպտաց Աննա ասեցի։ Ուй։ Երրորդը behavior, behavior, behavior. Нет. Վարք։ Վարք։ K, վարք։ Ես մի քիչ կարող ակցենտով ասեմ վարք։ K, վարք։ Չէ, state-ը դա քո վիճակն է, տրամադրությանը աստիճանը։ Իսկ վարքը քո ռեակցիան է ինչ որ բանի։ Այսինքն ես կարող հումոր անեմ, state-ը փոխվի, տրամադրություն բարձանա։ Կամ կարող ասեմ, ամոթը դնա ինչ ես անում, state-ը փոխվի, տրամադրություն կընկնի, օքեյ։ Բայց state-ը դա տրամադրության spy դրությամբ արժեքն է։ Իսկ վարքը օբյեկտի պահվածքն է։ Այսինքն օբյեկտի ինչ ռեակցիա է տալի։ Եթե ես գամ քեզ բարևեմ,
ձերս յուղոտ աղբրես։ Ռեակցիան դիրա, այսինքն ինքը որպես օբյեկտ այդ ֆունկցիան սպասարկում է, սպորտ անում է, բարևելու ֆունկցիա, հա։ Հիմա աթորի տեսանկյունից աթորն էլ նստելու հնարավորություն է տալիս։ Ես կամ իր վրա նստեմ, ինքը ճոր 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 ու տենց պահի, ոչ նայած իմ դեպքում տենց ճռոս համարը չի եկա։ Ապրես։ Հիմա այս իրեք կետը ընդ որում behavior-ը state-ի վրա կարա ուղղակիորեն ազդի, այսինքն ջրի ապարատը նայեք, ես կխնդրեմ օպերատորին ջրի ապարատը ֆիքսել։ Ֆիքսեցիր։ Տեսեք, ջուր ունի ինչ-որ մակարդակի վրա, հեսա։ Մա։ Բարձես։ Ստե, այսի իրակ, այսի երևումա վայ է, որ ջուրը գալիս է։ Այ թեջ, ուշում ստե սխմայում ջուրը թավվում է, էլի։ Դա իրա behavior-ն է, վարքն է, այսինքն կնոպկա ունի, որ սխմայում ջուրը գալիս է, հա։ Այդ ջուրը, որ գալիս թափվում է, իր state-ը փոխվում է, այսինքն ինքը այսքան ջուր ուներ, մի ճորթ պակասավ, հա, որ շատ այդ ֆունկցիան օգտագործեմ, ջուրը կպրծնի։ Հիմա ամբողջ այս օբյեկտը ունի state, ջրի մակարդակ, քանակ, ունի պահվածք, ջուր տալ, հա, ու այդ պահվածքի արդյունքում state-ը կարա փոխվի, բայց դրա հետ միաժամանակ այս օբյեկտը ունի identity, ինքը տարբերվում աշխարհի բոլոր ջրի ապարատներից նրանով, որ գտնվում է ստեղ այս օֆիսում։ Այսինքն ակ մինիմում մի հատ identity-յոտ տարբերակում մենք ստեղ ունենք, էլի։ Okay։ Այսինքն այդ դիկը behavior-ն է, այո։ Մեթոդն է, այսինքն եթե state չունենա, behavior-ը անիմաստ է, դա շատ խելացի, այո, շատ խելացի։ Ճիշտ է։ Ընդհանուր sense-ը ասեմ, դա ճիշտ եմ հասկացել։ Այո, սպասի մոտիվիան։ Identity-ն ես եմ, օրինակի համար։ Դու մորին ասում եք տնային ռեթ չես արել, ես տխրում եմ state-ս է փոխվում։ Հետո դրանից այսքան վարկը, որ արդեն վարկագից է, տրամադրությունը որ փոխվում է, վատանում է, ուզում եմ ջուր խմեմ։ Գնում եմ ջուրը խմում եմ, հետո ուրիշ բան, ուրիշ state-ա փոխվում, գնում ես ուրիշ բան ես անում, հա։ Չէ։ Behavior. Ապրես, բայց behavior փոխվել հասկացում չկա։ Չէ, state-ը փոխվա։ Behavior-ը քո բոլոր այն գործողություններն է։ Behavior-ը արեցի, էլի գոպի։ Ապրես, behavior-ը արեցի։ Behavior-ը բոլոր քո այն գործողություններն է, որը դու ի վիճակի ես կատարել։ Ապա state-ը փոխվա, լավ է։ Ինչ։ Մեթոդների հետ կանեք։ Այո, հենց մեթոդների մասին է խոսքը գնում։ Դուք եթե class-ը որպես այդպեսին ձեզ ծանոթ է, class-ը ունի ֆունկցիա հասկացություն, ֆունկցիան հենց այդ behavior-ն է։ Class-ը ունի անդամ փոփոխական հասկացություն, անդամ փոփոխական այդ state հատկությունն է, ներողություն, որի արժեքներ իր state-ն է։ Այո։ Եթե ստրուկտուրայի մասին խոսենք, որ student class-ի hike ունենք, hike-ին hike get name-ին scene-ը կան, այդ scene-ը համարվում է behavior։ Շատ լավ հարց է։ Ինչ որ իմաստով հա, որովհետև դու այդ հայկի համար, այդ օբյեկտի հնարավորություն ես տալիս արժեքավորել իրան, հա։ Ինչ որ իմաստով հա, որովհետև այնպես բան, որ դու արժեքավորում ես կամ վերցնում ես արժեքները, կարդում ես, կարաս իրանց կատեգորիզացնես որպես գործողություններ, որոնք փոխում են կամ կարդում են, հա, բայց sense tense իրանք behavior-ի մաս են, հա, որպես behavior-ա, որովհետև դու կարաս ասես, որ ստեղծած օբյեկտին անուն չեմ կարա տամ, всё։ Կամ կոնստանտ է, արժեք չի փոխվում, այո, օքեյ։ Հիմա օբյեկտ կողնորոշված ծրագրավորումը, հա, աշխատում է օբյեկտների հետ, այսինքն համախմբելով է ամեն ինչը։ Կլասը աբստրակցիայի մեխանիզմը, որն առնարություն է տալիս օբյեկտի տիպը հայտարարել եւ այլն, եւ այլն, որտեղ օբյեկտը sense բանը ներկայացնում, բլա բլա։ Համախմբելով էս ամեն ինչը, օբյեկտ կողմնորոշված ծրագրավորումը, ըստ պրինցիպի կարա գրեք դաժե որպես սահմանում։ Ինչ ես ասում, սիրուն կգրես։ Տիկոյի հետ է դի։ Տիկոնա գրում ձեր համար,
Այստիկոն միշտ է սիրում նա գրում։ Ես Վահանին էի ասում, Վահանին։ Վահանը կսեց դելեգեիտ արեց։ Սամանում, օբյեկտ կողմնորոշված, օբյեկտ կողմնորոշված, ծրագրավորում, հա։ Ոբշամ, լավ չգրեմ ես։ Օբյեկտ կողմնորոշված ծրագրավորումը, միմյանց հետ փոխազդող օբյեկտների համակարգ է, ստորակետ, որտեղ յուրաքանչյուր օբյեկտ ունի տիպ, ընդ որում այդ տիպերը կարող ենը նշանակումը պարտավոր չեն, կարող են գտնվել հիերարխիկ կապի մեջ, սա կմանամասն է, հիերարխիկ կապի մեջ, ումն սամանումը նորից եմ գալիս, արդեն մանրամասնելով էլի, ամեն մի կտորը իրայնց ինչա ներկայացնում։ Օբյեկտ կողմնորոշված ծրագրավորումը միմյանց հետ փոխազդող օբյեկտների համակարգ է, հա, առաջին կտորն է դա, միմյանց հետ փոխազդող օբյեկտների համակարգ, օբյեկտ, աթոր օբյեկտ, տետր օբյեկտ, գրիչ օբյեկտ, հա, միմյանց հետ փոխազդող օբյեկտների համակարգ է, ես խոսում եմ, խոսալս գալիս է, քաղաքանչներին կպնում է, գնում է կոմոդ, դու վերցնում ես գրիչ օբյեկտը, տետր օբյեկտի հետ համագործակցելով, փոխազդելով գրում ես, գրիչը թանակա դուրս տալի գրելու արդյունքում, հա, տետրը թանակա ընդունում պահում է իր մոտ եւ այլն, այսինքն փոխազդեցություն է, խառը փոխազդելու, այսուհետ դուք ամեն ինչ օբյեկտներով եք տեսնելու, էլի օբյեկտ, օբյեկտ իրար հետ փոխազդող եւ այլն, ասենց, հա, պայուսակ, վերսիկ, ծիուսիս եւ այլն, ասենց, սա այդ ամեն ինչը միմյանց հետ փոխազդող օբյեկտների համակարգ է, որտեղ յուրաքանչյուր օբյեկտ ունի իր տիպը, այսինքն մարդը ու տետրը պետք է տարբերվեն իրարից, չէ՞, ինչ որ ձևով, տետրը չի կարա շնչի, մարդն է չի կարա գրվի, չնայած տատու-մատու կարա ասանես պրինցիպի, էլի հիմա որտեղ յուրաքանչյուր ունի իր տիպը, այդ տիպ հասկացությունը, օբյեկտի տիպ հասկացությունը, դա հենց կլասն է, այսինքն երբ որ ասում ենք մենք ունենք օբյեկտ, օբյեկտը պրոստը տակ չի կարա գոյություն ունենա, պետք է ինչ-որ մի տիպ հայտարարված դինի, այդ տիպի օբյեկտ ստեղծվի, այս օբյեկտները, որ իրար հետ փոխազդում են, հա, միմյանց հետ փոխազդող օբյեկտների համախումբ, տոլի համակարգ, որտեղ յուրաքանչյուր ունի իր տիպը, նշանակում է, որ ամեն օբյեկտի համար կա սահմանված տիպ, կան օբյեկտները ունենան նույն տիպը, դա լրիվ օքեյ է, մարդ, հա, դաժե PHP ծրագրավորներին էլի մարդ կասենք, տետրը իր տիպը ունի եւ այլն եւ այլն, ուստեղ երրորդ կետն է գալի, ընդ որում տիպերը կարող են, բայց պարտավոր չեն գտնվել, ասեցի, հա, այնտեղ իերարխիկ կապի մեջ, ի՞նչ է նշանակում իերարխիկ կապ, նշանակում է մեկը մյուսից առավել է, մեկը մյուսին լրացնում է, հա, այսինքն եթե իերարխիկ կապի օրինակով նայենք, տետրը ու գիրքը ու բլոկնոտը, խոսքի հատ, ինչ որ իմաստով երեք տարբեր օբյեկտներ են, հա, բլոկնոտը պրուժինով եսի ինչ-որ բանով, չնայած տետրն է կարա լինել, եսի ավելի շատ համոզելու վրա, հա, գիրքը կարդում ես, չես գրում, պես կարաս գրես, հա, փչացնես, ու տետրը այնպես պաշտոնապես տետրը, որը դասերին բերում ես, հետդ գնում ես եւ այլն, հա, հիմա քանի որ իրանք ընդհանրություններ ունեն, ով որ իրանք ստեղծել է, այսինքն այն ծրագրավորները, ովքեր մեզ են ստեղծել, հա, կստացի ծրագրավորողը, եթե ծրագրավորողը աթեիստ է, ուրեմն ինքը լավ ծրագրավորող չի,
Այդի ոսկե կանոն է, էլի։ Որովհետև անհնարա ծրագրավորում ուսումնասիրես ու չհավատաս, որ ինչ-որ մեկը չի ծրագրավորել, ես ամեն ինչը կամ արխիցեք տուրակացնե։ Տետրը, գիրքը, բլոկնոտը։ Մեծ մասը արխիցեք։ Հենց այդ է, մեծ մասը PHP ծրագրավորում է։ Համարյա միշտ համընկնում է, գիտես, չէ՞, կարաս ճշտես։ Ով աթեիստ է ու ծրագրավորող, կամ JavaScript-ը արել սաղկյանք, կամ PHP, կամ տենց չի խորացել։ Նու կակ մինիմում ինչ-որ վերին ուժի պտի բան անեն, էլի, համաձայն լինեն, որ գոյություն ունի ինչ-որ ուժ, որ ես քաոսից, հա ջան։ Ագնոստիկը չգիտեմ որն էր։ Հա, այն էլ ոսկե միջին նա, նեյտրալ կայնած, հա։ Չգիտեմ։ Տետրը իր տիպը ունի, գիրքը իր տիպը ունի, բայց սրանք կարան իերարխիկ կապի մեջ լինեն։ Այսինքն ասենք տետրի համար արդեն սահմանել ենք edge-երի թերթելու հատկությունը, հա, վարկը ավելի ճիշտ։ Սահմանել ենք edge-եր հատկությունը, ու edge-երի վրա տեքստ գրվելու հնարավորությունը, գիրքը կարա դա օգտագործի։ Այսա հենց այդ ժառանգումն է, ստես կետերից մեկը որ գրած է։ Որ ասում ենք իերարխիկ կապ, նշանակում է ինչ-որ մի բան ժառանգած է մեկ այլ բանից։ Okay։ Այս սահմանումը լրիվ օբյեկտ կոնվերսիոն ծրագրավորումը ամբողջությամբ նկարագրում է։ Ստե ավել պակաս մենակ այս սրանք են։ Ինկապսուլյացիա, պոլիմորֆիզմ, հա։ Հիմա ինկապսուլյացիա ու պոլիմորֆիզմը դրանք հասկացություններ են։ Մեկը վերաբերվում է state-ին, օբյեկտի, որ state-ը կարա բաց լինի, կարա փակ լինի, հա, օրինակ քո JB-ի բանը պարունակում, ես չեմ կարա տեսնեմ։ Դու կարաս behavior 10, հա, ֆունկցիա կոպիտ ասած, ապրես, այո, այսինքն ընկերը լինեմ, բարեկամ լինեմ եւ այլն հնարավորություն ունենամ, ու չլինեմ, անծանոթ մարդ լինեմ, հնարավորություն չունենամ, կամ հնարավորության դեպքում ինչ-որ փոխազդեցություն ստանամ, հա։ Ինչուն իբման։ Հիմա պոլիմորֆիզմն էլ վերաբերվում է behavior-ին, որ տիպը դու ունես երաժիշտ հասկացություն, բայց կա սպეციფიկ գիտարիստ, պիանիստ, վիոլոնչելիստ, ես իմ ինչ, բոլորը ունեն նույն behavior-ը, նվագել։ Բայց ամեն մարդ տարբեր ձևով նվագում։ Գիտարիստը գիտարն է նվագում երկար մազերով, հա։ Պիանիստը պիանոյա նվագում, բանով է դիրա, լուրջ դեմքով, հա։ Բան չոպերնի անգլիչանին դեմքով եւ այն եւ այլն։ Բայց բոլորին դու նայում ես որպես երաժիշտ, այսինքն գործից անտեղյակ մարդը, գիտարիստը թե ինչ է եւ այն, իհարկե հետաքրքիր չի ոնց ով ոնց է նվագում, էլի։ Բայց եթե քեզ ասել են մի հատ տիրություն արասաղին նվագել, դու ասում ես նվագի կապեր։ Ամեն մարդ իր ձեւով նվագում է, էլի։ Հիմա այս հասկացությունները, այս հասկացությունը, նո abstraction principle-ի ավելի parza, սա այս հասկացությունները քայլ-քայլ գալու ենք մենք։ Այսինքն փիլիսոփայական տեսանկյունից ամեն ինչ parza մեզ։ Իսկ արդեն իրականացման տեսանկյունից, այսինքն լեզվի որ կոնստրուկցիան է հնարավորություն տալիս սա ապահովել, սա ապահովել, սա ապահովել, սա ապահովել։ Ինչի ենք հենց այս ամբողջ ապահովում։ Որովհետև սրանք են հիմնական, ի՞նչ է դա նշանակում։ Նշանակում է ոչ հիմնականը կա։ Սա այն հիմնական կետերն է, որոնք պետք է ունենալ լեզվում, լեզուն պետք է այդ հնարավորությունը տա, որովհետև լեզուն համարենք օբյեկտ կոնորոշված լեզու։ Որտեղ օպեն, դա միմյանց այդ փոխազդող օբյեկտների համակարգն է, որոնցից յուրաքանչյուրը կարա ունենա տիպ, ունի տիպ ավելի շուտ։ Այսինքն հիմա ոնց եթե կարելի է, ասես ոնց որ բուրգի ձևով կարանք, բանանք օպը, հետո կազմված է օբյեկտներից, օբյեկտները կլասներից, կլասները ստրուկտուրաներից։ Ճիշտ։ Այդտեղ կային արդեն օբյեկտները կլասներից։ Կլասն ու ստրուկտուրան կատեգորիայով նույնն են։ Հա՞, մեխանիզմ են իրանք։ Այսպես նկարենք այդ սահմանումը, լավ ստե մաքրեմ։ Օբյեկտ, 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 օբյեկտ։ Փոխազդում են միմյանց հետ, փոխազդում է մենակ սրա հետ, սա էլ է փոխազդում սրա հետ, սա կարող ենք իր այդը փոխազդի եւ այլն, այսինքն միմյանց այդ փոխազդող օբյեկտների համակարգ, որը յուրաքանչյուր ունի իր տիպը,
Tip. Tip. Սայլան ու տիպի։ Tip. Ընդ որում տիպերը կարան գտնվեն իերարխիկ կապի մեջ։ Ժառանգումա։ Ժառանգումա եւ այն sense, հա։ Օբյեկտ կողմնորոշված ծրագրավորում։ Հիմա սա, սա։ Սա օբը գրեմ, հա։ Սա օբն է։ Սա տիպն է։ Okay։ Կոդ գրելու տեսանկյունից այս նկարը արտահայտվում է sense։ Ունենք class person, որը ունի ինչ-որ փոփոխականներ, օրինակ name, տարիք եւ այլն եւ այլն։ Ու person տիպի օբը։ Okay։ Person տիպի օբը, կես ծրագիր։ Հիմա ես student տիպի ստը հայտարարում։ Այդտենց person տիպի ինչ-որ օբյեկտ է հայտարարում։ Նույն բանն է։ Մենակ տարբերությունն այն է, որ դու կարաս սրա մեջ ֆունկցիա խցկես։ Public private մի ասա, հավ մենք։ Այսինքն այդ person օբը մի class-ի մեջ է գրած, ու ես պային։ Չէ, հասա կմարամասնեմ։ Հասա սրա վրա կմարամասնեմ։ Նայստը ֆունկցիա եմ ավելացրել։ Say hi։ Սա նշանակում է, որ օբ-ի վրա ստրուկտուրան, որ հիշես, կարող են գրենք կետ ինչ-որ բանի վրա ինչ-որ բան, իսկ սրա համար նաև կարաս կանչես ֆունկցիա։ Սա իրա behavior-ն է, հա՞, պահվածքը։ Բայց ես քեզ գալի բարևում եմ, ձեռը դուրս ես բերում, բարևում ես, այս իդ է պահվածքը, հա՞։ Սրա արդյունքում կարաս թեյթը փոխվի։ Այսինքն կարամ այստեղ գրեմ ոչ թե see out hi, այլ գրեմ name-ին վերագրի ճլպ։ Այսինքն ամեն մարդը բարև է, սահուն փոխվի այդ բանը, իսկ ինչ-որ տարօրինակ բան։ Հիմա class-ը, class։ Օբյեկտը երբեմն ասում են նաև instance։ Այի, class, object ու օրինակն եմ բերում։ Ունես թուղթ, որի վրա նկարագրված է Յանի, էլի։ Որի վրա նկարագրված է, թե բաժակը ինչ չափերի պետքա լինի, ինչ գույնի պետքա լինի, ինչ մատերիալից պետքա կազմված լինի, ինչքան տարողականություն պետքա ունենա եւ այլն եւ այլն։ Բաժակի մաքսիմալ նկարագրությունն է։ Թղթի վրա բաժակի նկարագրությունը, թղթի վրա բաժակի նկարագրությունը։ Դա իր հատ կլասն է, տիպը։ Այսինքն դու չես կարա թղթով ջուր խմես։ Չի խմում, չա։ Դու կարող ես փորձենք ես։ Հիմա չստացվա։ Որովհետև սա նկարագրությունն է բաժակի։ Բայց այս նկարագրությունը կլասը, շաբլոնն է, էլի։ Այս նկարագրությունը կարամ փոխանցեմ ինչ-որ գործարան, գործարանի աշխատողը վերցնի այդ նկարագրությամբ քարտա, ու մատերիալները խառնի իրար մասաժանի, մասաժանի տեղ չգնակ, մասաժանի ստանա օբյեկտ։ Հա՞։ Սա նմուշն է այս կլասի, օբյեկտն է այս կլասի։ Նմուշ, այլ կերպ ասում ենք instance։ Եթե լավ չի երևում, գրեմ instance։ Այսինքն բառնա, որ հարցազրույցներին ասեք մի անգամից կընդունվեք, էլի։ Օբյեկտը կլասի նմուշն է, instance։ Նմուշ։ Ուսային ասում ենք exemplar։ Exemplar։ Էսի պայա։ Նմուշ։ Կլասը միատա, նա թուղթը հերիք է բաժակը նկարագրել։ Իսկ նմուշը ինչքան ուզես կարա լինի։ Պաժալուստ, հելիկա բաժակ։ Ինչով են տարբերվում այս երկու բաժակները իրարից, ենթադրենք սա մի հատ ուրիշ բաժակ է։ Այդ մի հատ էլ address identity։ Սա ու սա նույն բաժակը չի։ Մեկ այս ձեռքինա կակ մինիմում, չէ՞։ Մյուսով խմել եմ, մյուսով չեմ խմել։ Եսի մովա խմել, չգիտեմ ովա խմել, պամադի հետ չկա, որ մեն տղա խմել։ Հիմա ուրիշ ինչով են տարբերվում։ State of դատարկա,
ջուր կար։ Behavior ունեն, հա? Կարաս ճմրտես։ Կարաս ջուր լցնես մեջը, հա? Ուստի alarm եմ գնամ ջուր լցնեմ։ Սա նմուշն է։ Glass-ը իր տիպն է, այսինքն իր նկարագրությունը։ Այլ կերպ նաև, նաև երբեմն, որ ամերիկացիներին հասկան լինի, glass-ին նաև անվանում են օբյեկտի blueprint, blueprint։ Blueprint-ը գիտեք որն է։ Չերչերջներն է, էլի, գծագրերը։ Որ տուն են սարքում, ես ինչ են անում Ամերիկայում, այդ գծագրերը միշտ եղել է։ Եսի կարող հորինեմ, բայց ինձ թվում է դա տենց է։ Հա, իհարկե, հեսա վերջացնում ենք, չէ՞, բայց նստի արխային։ Մեր ինժեներական ապագա դասախոսն է։ Դրոն սարքող Չինաստան ավարտած երիտասարդ։ Չէ, Չինաստան աշխատած, այո։ Հա, այդ չերսեժները, որ սարքում են, հիմնականում այդ թուղթը կապույտ գույն է եղել, դրա համար եղել է blueprint, էլի, կապույտ print-ները, հա։ Բայց չերսեժներով տուն չես սարքի, չես կարող մեջը մտնես, ապրես կամ լողանաս կամ գիրեք, որ ինչ անեն։ Նա կարաս տենց է անվանես, գծագիր ավելի շատ, նախագիծ գծագիր, հա։ Դա ես երբ որ ամերիկացիներին ասում են class is an object's blueprint, ամերիկացիների համար մի քիչ հասկանալի է դառնում, էլի, որ հա դե blueprint-ով չես կարող իրական օբյեկտ ունենաս տուն։ Բայց դրանով կարաս սարքես։ Այսինքն class-ը, տիպը, դա նկարագրությունն է, թե օբյեկտը ինչ հատկություններ ունի, ինչ պահվածք ունի։ Իսկ իրական ստեղծված օբյեկտը, դա class-ի նմուշն է։ Էքզեմպլյարը, instance-ը։ Հարցում ես տիկո։ Այո, բարձր ասա, բարձր։ Ինչ նորնա կարելի ստեղծել class-ը, օրինակ, դեմ հեռախոսի, որը տնանը ստանա իրան, ինքը գիտենք որ մի կամ SMS-ը գրում, ստեղծել մոդելը, հա, ու այդ ֆունկցիան, որը զանգում է, ու դա օգտագործենք որպես մյուս հեռախոսների համար, չգիտեմ, շարանգեն, հա։ Միանշանակ։ Մյուս հեռախոսը ավելացնեմ, որ կարողանա նկարի։ Շատ ճիշտ մեջբերում, այո։ Այսինքն, հա, այսինքն պրիմիտիվ։ Հա, չէ, դու բանես։ Մենք ստե փիլիսոփայական մասն ենք նայում, դու ֆիզիկական հենց իրականացումն ես ասում։ Շատ ճիշտ ասացիր, այսինքն մինիմալ ֆունկցիոնալով class-ը ունես, դրա նմուշ կարաս ստանաս, փոքրիկ ֆունկցիոնալ անես։ Ուզում ես ընդլայնես իրան, ստեղծում ես նոր տիպ, նոր class, որը ժառանգում է սենց, օգտագործում է միջև է տեղածը, հա։ Դե բնականաբար այս թեմաներով ամեն մեկի հետ առանձին դասեր ենք ունենալու, նստեցնելով կոդի գրել օրինակներ եւ այլն։ Բայց այս պայի դրությամբ, եթե իմ խոսածածը թեկուզ 60% հասկանալի էր ձեզ, նշանակում է դուք արդեն իսկ ավելի շատ բան գիտեք, քան շատ ՕՊ fake իմացողները, օքեյ։ Սա ՕՊ-ն է սա։ Իմաստը իր նպատակը միակ բանը պետքա պատկերացնել։ Ցանկացած բան սովորես, պետքա պատկերացնել իր իմաստը, նպատակը, հա։ Իմաստն ու նպատակը բարդ համակարգը հեշտ կազմակերպելն է, որովհետև շատ ավելի հեշտ է օբյեկտների բաժանել, ասել դու սենց ես փոխազդում, դու սենց այդ համակարգը տնօրինես, քան դրռ ֆունկցիաներով գրես, հիշես այս տվյալումներ, այս իվումներ եւ այլն։ Այսին իմաստը բարդ համակարգերի, կոմպլեքս համակարգերի մենեջմենտն է, հա։ Բաժաներ եւ տիրեր, այո։ Այո։ Բարձրի մեջ ընդհանրենք ունենք երկու հատ բաժակ։ Երկուսի դեպքում state-ն է լցնել, behavior-ը լցնել մեկը data-ը։ Մայս մեկի մեջ ջուր կա, լսում ենք սրա մեջ, թե իերարխիա կա։ Չէ, չկա։ Այդ ունես երկու տարբեր օբյեկտներ, նույն տիպի, հա, որոնցից մեկի state-ը full-ա, մյուսինը empty-ա, դատարկու լիքը, ու սրա behavior-ից օգտվելով դատարկում ես։ Սրա behavior-ից էլ օգտվում։ Չէ, սրա behavior-ից էլ օգտվելով լսում ես իր մեջ։ Հա, մենակ state-ն է փոխվում, երկու state-եր։ Իրանց մեջ իերարխիա չկա։ Սրանք իրավահավասար օբյեկտներ են։ Okay, իերարխիան մենակ վերաբերվում է տիպերին։ Դուք մի ապրես, տիպ առանձին մեկը մյուսից կարող ժառանգի։ Դու կարաս պատկերացնես բանի օրինակով են ձիկ ձիկ բաժակի օրինակով են։ Պոչով բաժակի օրինակով, հա։ Այսինքն եթե դու ուզում ես պոչով բաժակ ստեղծես, ու այս բաժակի համար պոչ հասկացությունը չես է սահմանել class-ում, հա, նշանակում է պետք է մի հատ ուրիշ class սարքես պոչով բաժակ,
Բայց համերասար նույնն է, ինչ որ սա է, մենակ ոչնա ավելանում։ Ժառանգի է ստեղծածը տիպը, այս բաժակ տիպից դինի պոչով բաժակ։ Գործարան ուղարկի պոչով բաժակի համար պոչով նմուշ են տալի, սովորական բաժակի համար սովորական, հա։ Բայց օբյեկտների մեջ էլի հիերարխիա չկա, իրաց տիպերի մեջ չկա։ Դուք հանգար ժառանգումը իրական մարդկանց հետ մի ասոցացրեք, որ հեր, տղա, հա։ Որովհետև այտենց երկու տարբեր օբյեկտներ են իրար, ժառանգնա, ես իմիշնա, հա։ Մենք խոսում ենք տիպերի մասին։ Այսին կարող լինի ավելի շատ մարդ կենթանի ժառանգում, քան օբյեկտների իմաստով, էլի։ Մարդ տիպը, քայլում ենք, խոսում ենք, բանականություն ունենք եւ այլն։ Ու կենթանի ես իմ ինչեր անում, չի խոսում, բանականություն չի։ Ճիշտ հասկացես, երրորդական կազմակերպումը ժառանգման միջոցով։ Այո։ Այո։ Պարտադիր չի, տարօրինակ հենց այդ է, բայց այո։ Ուրիշ հարցեր։ Եթե Հայկը հարց չունի, ուրեմն ես իմ գործը լավ եմ արել։ Դինացին շարունակ։ Դավայցի։